Ուզում եք տեսնել այն ամենը, ինչ դուրս է մնացել հեռուստատեսային ցուցադրումից, միացեք մեր YouTube-ի պաշտոնական ալիքին։ Սխվեք հենց այստեղ։ Տվյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Talk Show-ին։ Ռուբեն Իսպիրովը կնոջ Աննայի եւ երկու մանկահասակ երեխաների հետ ապրում է սոցիալական ծանր պայմաններում։ Երեխաներից Սարգիսն ունի առողջական լուրջ խնդիրներ։ Ընտանիքի միակ աշխատող 33-ամյա Աննա Իսպիրովայի առողջական կտրուկ վատ տարածումը միակ ընդհարդում նրա ընտանիքին զրկեց եկամտի մշտական եւ միակ աղբյուրից։ Այսօր երիտասարդ կինը հասել է հուսահատության վերջին աստիճանին եւ այլևս չգիտի ինչպես հոգալ ընտանիքի բոլոր հոգսերը։ Ինչ առողջական խնդիրներ ունի Աննայի 6-ամյա որդին եւ ինչու Ռուբենը ամուսնության առաջին իսկ ամսից ոչինչ չի արել ընտանիքի բարօրության համար, կիմանաք Երկրի TV Մեկ Talk Show-ի տաղավարում։ Միակ ընդհարդում կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր հյուրը շարունակ ասում է. «Սա էլ իմ բախտից»։ Եկեք հրավիրենք նրան տաղավար, դիմավորում ենք Աննա Իսպիրովային։ Բարի երեկո, Աննա։ Ինչը ձեր բախտից։ Ասում են ամենահաճախը դա է կրկնում։ Ինչը ձեր բախտից։ Այս վիճակած սակի պրոբլեմները, տղուս պրոբլեմները, ամուսնուս չաշխատելը։ Եկեք հասկանանք սկզբից, դուք ամենա, այսպես, ունիվերսալ մարդն էիք ձեր տան։ Դե ես պայմաններում հա, հիմա։ Միակ ընդհարդում կորցրել եք աշխատանքը։ Հիրանոցում էի աշխատում, սուտկայի աշխատում, սուտկայից հետո գալիս էի 2 ժամ հանգստանում, ուրիշ գործեր բան բնակարաններ բան էին կանչում, աշխատում էի մինչև 11-ը, նորից հաջորդ օրը սուտկայի աշխատում։ Առողջական խնդիրների պատճառով տրանսպորտիվ են չվատացել եմ տարել են շտաբ հիվանդանոց, ծերեթելի հետ հիվանդանոց են տարել։ Արտնացա բոքս բանում էի, ռեանիմացիայում էի։ Ո՞տենց նման համակարգը։ Զոբ, սիրտ, անքնություն, հոգնածություն։ Գիպերլարված վիճակում եք։ Շատը կապում են զոբի հետ, նևրոզի հետ։ Դա ձեզ դարձրել է անաշխատունակ, Աննա ջան։ Չէ, ես հիմա այս պահին աշխատում եմ, ուղարկի սուտկայի աշխատանքն եմ կորցրել, մշտական է։ Այսինքն մեծ բառով հոգնածություն։ Չէ, մշտական աշխատանքն եմ կորցրել, թե չէ այս պահին ես աշխատում եմ հիմա, որովհետև չեմ կարա չաշխատեմ։ Այսինքն կորցրել եք այն աշխատանքը, որը մի մասն էր կազմում ձեր եկամտի։ Հա, մշտական։ Եվ շարունակում եք անել այն, ինչը անում էիք 2 ժամ քնելուց հետո։ Այո, տարբեր աշխատանքներ ինչ ուզում է լինի, անում եմ։ Որն է ամուսնու կողմից դրա բացատրությունը, որ կինը աշխատում է ինքնը, ինչով է զբաղված։ Երեխաների խնամքով։ Ինչու։ Իր առողջական խնդիրները չեն ներում իր աշխատում, խնդիրներ ունի առողջական, ψորիազ ունի, որը մարդիկ շատ այդի վերագրում են, որ վարակիչ է, չեն հասկանում ինչա, որ դա վարակիչ չի, չեն ընդունում ամենտեղ, փոշոտ գործեր շինարարության մեջ չի կարող աշխատել, փոշուն ազդումա վրա շատ ավելի արագ սրվում է։ Աննա ջան, իսկ որևէ գործատու տեղեկանք պահանջել է, արդյոք ψորիազը վարակիչ է թե ոչ։ Չէ, ոչ միտեղ չեմ պահանջել։ Իսկ ո՞վ է ասում։ Նայելով միանգամից մերժում են։ Իրական ψորիազը ինչ հիվանդություն է, ինչ մասն է խոսքը։ Ψորիազը չնայած այն հանգամանքին, որ ընդհանրապես վարակիչ որևէ հիմքեր չունի, հասարակության մեջ տարածված է, որ մարդիկ մտածում են ինքը վարակիչ խնդիր է, բայց որովհետև էսթետիկ տեսք չունի։ Ինքը ըստ էության ավելի շատ կոսմետիկ դեֆեկտ է հանդիսանում, եթե չհաշվի առնենք ψորիազի որոշ բարդ տեսակներ ավելի։ Ինքը բավական տարածված հիվանդություն է, հանդիպում է հասարակության բնակության մեջ բավական բարձր տոկոսով, բայց միանշանակ կարելի ասել, որ ինք վարակիչ չէ միանշանակ եւ ինք աշխատունակության վրա չի ազդում։ Ինչ մասնագետ է ձեր ամուսինը։ Ինքը 12 տարի աշխատել է ֆոտոյում։ Ահա։ Հետո շինարարության մեջ էլի աշխատել, միջև ընդամ։ Նա իմ այս պահին
Եվ հենց լուսանկարչությունն էլ կարծես պատճառ է դարձել ձեր հանդիպման։ Ինչպես է դա տեղի ունեցել։ Ես Սիսիանում եմ աշխատել ֆոտոյում, ինքը Երևանում աշխատել, նույն մասնաճյուղերը ունեցել ենք մի ատնորեն, որը մեզ ծանոթացրել է։ Մեկ շաբաթ խոսալուց հետո ինքը եկել է Սիսիան եւ հանդիպել ենք, մի շաբաթը եկել են ինձ հարց եմ վերել Երևան։ Փաստորեն հիմնական դրդապատճառը կամ մեղավորներից մեկը ֆոտոստուդիայի տնորենն է եղել։ Այո։ Ես ուզում եմ պատմության քառուղիներով ձեզ հետ միասին գնալ։ Զրուցել ենք նաև Աշոտի Ամիրխանյան հետ, ով Սիսյանի, փայլեցին ձեր աչքերը։ Սիսյանի այդ ֆոտոստուդիայի տնորենն է եղել։ Ահա թե ինչ էր հիշում Աշոտը։ Շատ ճարպիկ աշխատող էր, լավ աշխատող էր, լավ մարդ էր, ճիշտ է մեր տարիքային տարբերությունը բավականին շատ է, բայց ինքը կարա Իրանից մետրի հետ էլ վստահելի ինքեր լինի։ Մենք լավ զգացինք, որ ինչ-որ չափին կարածին պատճառ դառնանք մի լավ ընտանիքի ձևավորմանը, էլի։ Հետո Ռուբենն էլ լավ տղա էր, ինքը ճիշտ է մի քիչ ոնց ինքն էլ խնդիրներ ունեցող տղա է, առողջական, բայց շատ լավ, բարի, ես չգիտեմ, այդ մարդկանցից ես մենակ դրական Ահա եւ լավ հիշողությունները ձեր մասին, որոնք թողել եք Սիսյանում։ Ռուբենը ֆոտոստուդիայում էր աշխատում։ Այո։ Ամուսնությունից հետո որքան ժամանակ շարունակեց աշխատել։ Մոտավորապես երևի 1 տարի, 1 տարի է, չէ։ Քիչ։ Ահա, արդեն փակվեց ֆոտոն։ Տնօրինությունը փոխվեց, հետո ընդհանուր ֆոտոն փակվեց, այն ինքը չաշխատեց։ Իսկ այլ նույն ոլորտում աշխատանք փնտրելը, նկատի դուք միանգամից շինարարություն գնացիք, ասացիք այն աշխատանքները, որոնք չի կարելի նրան անել։ Ինքը աշխատել է մի երկու ամիս համարյա խանութում որպես բանվոր, հետո նորմալ գործ եղավ, տեղ աշխատեց, բայց կար ժամանակով տնօրինությունը փոխվեց, հետո սակը ցնվեց արդեն վիրահատություններ, բան, ոչ ես էի աշխատում, ոչ ինքը այդ պահին, երկուսս էլ չէինք աշխատում։ Ինչպես որոշեցիք, որ դուք ավելի նպատակահարմար է գնաք աշխատել եւ ամուսինս զբաղվի երեխաների խնամքով։ Դա արդեն կարիքից ելնելով, որ ինքը չէր կարողանում աշխատել, չէր հասնում, ես չէի նստելու սպասել, ինչ որ մեկը գար ինձի օգներ։ Դե ստիպված արդեն աշխատել եմ։ Այսինքն չեք խորհրդակցել, դուք որոշում կայացրեցիք, վերկացեք։ Իրա հետ չի, միասին են խորհրդակցություն անցկացրել, ինքն է իմ համար առաջի աշխատանքը գտե, հենց որտեղ որ ամուսնացել եմ Զեյթունում։ Ահա։ Կողքի շենքում շենքի տակ խանութ կար, 5 տարի այդ խանութում եմ ես աշխատել, մինչև 8 ամսեկանը Սակուլիկով ուղղությունով եմ աշխատել, իսկ Ամալիկով մեկ օրվա տարբերությունով մինչև վերջ աշխատել եմ, հաջորդ օրը խայմ ունեցա։ Ու գնա, այսինքն աշխատել եք։ Մեկ օր հանգստացել եմ, դեկտեմբերի 31-ը մինչև հանգստացել եմ, մեկ ընդունեմ մնացել։ Ես ուզում եմ մեկ օրվա տարբերությամբ էլ աշխատանքի դուրս չեք եկել հաջորդ օրը։ Մեկ ընդունեմ մնացել եք։ Սարկիսի դեպքում ինչ առողջական խնդիրներ են, որոնց մասին անընդհատ բարձրաձայնում եք։ Սարկիսը որ ծնվել է, տուտուզիկը փակածնված աղը, աղիքը կարճ, ուղիղ արտրեզիա են արը։ Այսինքն հետանցքի բացակայություն։ Հետանցքի բացակայությունը աղը ու աղիքը կարճ է աղը, մեկ համարյա 2 ժամ ծնվելուց հետո տեղափոխել են Արաբկիր բժշկական կենտրոն, այնտեղ հետազոտություններ, հաջորդ օրը վիրահատել են, 9 ժամ վիրահատությունը անցկացվել։ Երկրորդ վիրահատությունը եղել է երևի 7-8 ամսեկանում, իսկ երրորդը տարիքես կանում։ Այսօր քանի տարեկան է։ Հոկտեմբերին 6 տարեկանը կդառնա։ Լուծվել են առողջական խնդիրներ։ Այսօր ցավերով է եկել, այստեղ ցավեր ունի շատ ուժեղ, բորի ցավիկներ ունի։ Խանգարում է դա։ Պամպերսով է ինքը միշտ մնում, որտեվ կեղտնում էզը դեռ առայժմ չի պահում։ Մշտական համարը դեք։ Մենք այդ իրավիճակին ականատես եղանք, երբ որ ձեր տանը նկարահանումների էինք, եւ ահա թե պապան Ռուբենը ինչպես է երեխային խնամում, եկեք տեղափոխվենք միասին։ Սեղմեք հենց այստեղ եւ միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, եթե իհարկե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որոնք մենք պատրաստել ենք ձեզ համար։ Տղամարդալով ես եմ ինքս երեխու պամպերսը փոխում, քանի որ կինս տանը չի լինում։ Ես եմ պամպերսը փոխում երեխայի։ 3 անգամ վիրահատություն ատար է երեխան։ Ամեն մի վիրահատությունը 8 ժամի է։ Այդ 8 ժամը մենք դժվար ենք տարել էլի։ Իրականում միշտ խնամքի տակ պիտի լինի երեխան։ Դե հիմա հա։ Դպրոց չեմ տանում։ Ինչ են ասում բժիշկները, այսինքն լուծելի հարց է դա։ Դե ընթացքում այդ մկանների կծկումները կվերականգնվի, կգործ։ Հույսներս պետքա չկործնենք։ Չէ, հույսով է, թե բժշկական այնուամենայնիվ միջամ։ Հույսով է։
Այդ արդեն ինքը մկաններ ունի զարգացած, որոշ չափով պահում ազգումը, բայց ընդհանուր չի բանանում էլի։ Իսկ արդյոք մարմնամարզություն, ֆիզիկական վարժություններ նշանակված չեն։ Դրանք արել ենք բուժերով կամերով ամրացնել եւ միզապարկը եւ ուղիղ աղիքը եւ երեխան արդեն տակը չի անի ոչ մեզը ոչ կեղտը։ Մենք շատ ենք արել բուժերով կամերով։ Լուծելի հարց է, Տիկին ջան, բժիշկները ճիշտ են ասել, կարող ենք ամրացնել միանշանակ։ Ես շատ ուրախ եմ, որ գտնվում եմ մասնակետ, ով կարող է հստակ ասել, որ հարցը լուծելի է, եւ քանի որ մենք առաջին անգամ չենք հանդիպում մասնակետի հետ, գիտեմ թե Տիկին Ռուզաննայի խոսքը գործ է միևնույն ժամանակ։ Այնուամենայնիվ ես ուզում եմ երեխայի ապագայի մասին մտածելով հասկանալ, թե դուք ինչպես եք այն պլանավորել, որ ասում եք հույսով, հա, բայց միևնույն ժամանակ հույսով դեռ կրթություն չեն ստացել, համենայնպես ինձ հայտնի նման մեթոդ չկա։ Հա, չեն, այն չի, ես որ չեմ տա իրան կրթության, պրոստը որ էլ դեռ 6-ը լրացած չի, կոնե 1 տարի էլ այդ խնամքով մենք բանկանենք, կհետևենք խնամքին, նոր մյուս տարի 7 տարեկան արդեն միջև լրանել է, նոր կտանեն։ Այդպես եք պլանավորել։ Շատ դեպքերում հայկական ընտանիքներում, որտեղ կա առողջական խնդիրներ ունեցող երեխա, իզոլացնում են երեխային հասարակությունից, կարծելով, որ դա ամենաճիշտ տարբերակն է նրան դրսում գուցե եւ ընկերները վատ վերաբերվեն կամ հասակակիցները։ Դուք նույն հոգեբանությամբ եք շարժվում առաջ, թե երեխան շփվում է։ Ոչ, շփվում է երեխան։ Ամենտեղ գնում են շատ շփվող էր, մեզ հետ կուլիսներում շփվեց ամիջական, նույնիսկ փորձեց իր այնոր իր դիրքը դնել, իր կարծիքը հայտնել, շատ ամուր ուժեղ բալիկ էր, նույնիսկ ես մտածում էի, որ այդ փորի ցավիկները կապվածա ավել շատ մամայի տատիկի հետևից լացելու եւ ոչ թե այդքան խորքային խնդիր ունենալուն։ Երեխայից շատ դժվար ասել, որ նա ունի այդքան խորքային խնդիր բժշկական առումով։ Մենք ավելի մտածում ենք հոգեբանական է։ Այդքան առողջ եւ ամուր լավ բալիկ է, որի համար ծնողներին շնորհավորում ենք։ Մերսի շատ։ Մերսի։ Ես տես անյութում լսեցի, որ Ռուբենը ասում է տղամարդ լինելով պամպերս են փոխում, անթաց շեշտում էր։ Կարծում եմ, որ ինչ տարբերություն, ծնողը մնում է ծնող, տղամարդ է կին, եւ նույնիսկ կան ընտանիքներ եվրոպական երկրներում, որ երեխա ունենալուց ծնողները պայմանավորվում են, թե ով իրենցից պետք է մնա երեխային խնամի, ով պիտի գնա աշխատելու, այսինքն մեր հասարակության համար դա կարծես թե մի քիչ։ Եվ դա ոչ միայն պայմանավորվելու հարց է, երկու դեպքում էլ գործատուից դու կարող ես վերցնել արձակուրդ երեխային խնամելու համար, կես արձակուրդի կարող է վերցնել մայրը, կեսը վերցնել… Այո, ես ուզում եմ, որ մենք ողջունենք Ռուբենին եւ բացարձակ դա որպես խնդիր չդիտենք, որ այսօր կինը աշխատում է եւ հայրը տանն է երեխան, կարեւորը որ իրար հասկանան, միմյանց հասկանան, սիրեն եւ այստեղ այդ ջերմությունը փոխանցվում է, որ ընտանիքում այդ խնդիրը չկա, որը մենք հաճախ տեսնում ենք զույգերի մոտ։ Եթե կարողանա առողջական այդ միգուցե իր վրա ավելի շատ ազդում է իր առողջական վիճակը եւ դրանից ավելի ինքը կոմպլեքսավորվում է, կա նման բան։ Չէ, ես ընդհանուր տեքստի մեջ ուղակի ուզում էր ասել տղամարդ լինելով փոխում եմ, որ ավելի լավ կներ ես աշխատեի։ Այդտեղ բան չեմ տեսնում, ամոթի բան կամ ինչ որ աշխատել, հասարակական որ տղամարդը աշխատի, ու դա յուրաքանչյուր հասարակության մեջ։ Իրականում գուցե ես եւ դուք եք կարծում, որ ծորիազով հնարավոր է։ Ոչ, որ դա վտանգավոր չի, այսօր հազարավոր մարդիկ աշխատում են։ Այո, ես դա էլ նկատի ունեմ, բայց միևնույն ժամանակ հասարակության ներկայացուցչին, որը հանդիպում է նման մարդու, գուցե եւ պարզապես էսթետիկ կոսմետիկ տեսքը հաշվի առնելով որոշակի խնդիրներ առաջացնի, խոսքը դրա մասին է։ Ֆիզիկական արատը մենք անպայման բացահայտ արտահայտում ենք մեր կարծիքը, մեր ժողովրդի տեսակն է դա, էլի։ Որ հավատացեք, որ այսօր հասարակական սեկտորում նենց մարդիկ են աշխատում, անգամ թեկուզ վարորդներ, թեկուզ որոնց հետ մենք շփվում ենք, ու ասոտ էսթետիկ տեսքը մի այնպեսի չի, էլի, որ դա հաճելի է։ Նույն հաջողությամբ այդ անգամ տենց հոգեբանական ինչ-որ հոգեկերտվածքի մեջ մեր կա այդ առանձնահատկությունը, որ ինչ որտեղ հաճելի չի նման մարդու հետ շփվելը, օրինակ եթե անգամ կա, կարելի է այնպեսի աշխատանք ընտրել, որ այդքան հասարակության շփումը հասարակությանը մինիմալի։ Նույն այդ շինարարությունը դա այնքան նորմալ բան է, շինարարությունը ամբողջ։ Ընդամենը մի քանի րոպեից ես հնարավորություն կտամ, դուք էլ տեսնեք Ռուբենին, իրականում Ռուբենի մոտ որևէ տեսանելի հատվածում հիվանդության նշաններ չկան։ Այս դեպքում կարծես դերերն են պարզապես ընտանիքում փոխվել, մայրը հոր դերում, հորը մոր։ Ինչքանով է դա լավ կամ վատ։ Հոգնիկ դաթարից հետո կգանք հետ։
Ռուբեն Իսպիրովը կնոջ Աննայի եւ երկու մանկահասակ երեխաների հետ ապրում է սոցիալական ծանր պայմաններում։ Երեխաներից Սարգիսն ունի առողջական լուրջ խնդիրներ։ Ընտանիքի միակ աշխատող 33-ամյա Աննա Իսպիրովայի առողջական կտրուկ վատ տարածումը միակ ընդհարդում նրա ընտանիքին զրկեց եկամտի մշտական եւ միակ աղբյուրից։ Այսօր երիտասարդ կինը հասել է հուսահատության վերջին աստիճանին եւ այլևս չգիտի ինչպես հոգալ ընտանիքի բոլոր հոգսերը։ Ինչ առողջական խնդիրներ ունի Աննայի 6-ամյա որդին եւ ինչու Ռուբենը ամուսնության առաջին իսկ ամսից ոչինչ չի արել ընտանիքի բարօրության համար, կիմանաք երկրի TV Մեկ Talk Show-ի տաղավարում։ Երակի WFRF.am կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամ Հայաստան եւ Family Rescue Fund Միացյալ Նահանգներ։ Այցելեք մեր պաշտոնական կայքի ինտերնետում եւ կատարեք նվիրատվություն անապահով ընտանիքներին, որոնք ապրում են Հայաստանում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Եվ տաղավար վերադառնալով հրավիրենք նաեւ այստեղ մեր հաջորդ հյուրին՝ Ռուբեն Իսպիրովը միանում է մեզ։ Բարի երեկո, Ռուբեն։ Մանուցս։ Ինչ որ ժամանակ եք աշխատել ամուսնությունից հետո։ Հա։ Ինչի։ Ուղղակի ես ուտիմ առողջականի պատճառով չեմ կարող։ Ո՞ն է այդ առողջականը։ Հիմա եթե մինչև ձեր գալը մենք չիմանայինք դրա մասին, ակները ոչինչ չէ ձեր մոտ։ Նոր սրսկվե։ Մի 7 օր առաջ է սրսկված աղը, այդ սրսկումը համարյա ընդհանուր մաշկա անցնում է, մի 15 օր 20 օր հետո նորից ինքը գլուխ է անում։ Չեն թողում շատ սրսկել։ Որքան հաճախ այն պետք է օգտագործել։ Այն ընդհանրապես 15 օրը մեկ են ասում, որ սրսկենք, բայց Եկեք այսպես հասկանանք, հա, մենք այնուամենայնիվ մի ճանապարհ ընտրենք։ Դա դեպի ճշմարտությունը հնարավոր տարբերակը գտնելը։ Ըստ ձեզ հնարավոր չէ Հայաստանում ձեր մաշկային խնդիրներով աշխատանք գտնել։ Ես փորձել եմ մի քանի տեղեր գնալ աշխատելու։ Որոնք են դրանք, ի՞նչ կարգի տեղեր։ Ասենք շինարարության բնագավառում, ասենք խանութներում որպես բանվորական աշխատանք, բայց ասենք խանութներում զուտ խնդրի համար ալերգիայի պատճառով ասում են, որ չեն կարող։ Ֆոտոներում ճիշտ է, կարող է աշխատանք լինի, բայց ասենք ինչու՞։ Այն չի, որովհետև այսօրվա դրությամբ արդեն այդ աշխատանքը Ռումանային առումով։ Ռուբեն, եթե դուք հորմոնալ պրեպարատը սրսկվում եք ու ձեր ցանը լրիվ անցնում է ու 15 օր հետո նորից կրկնվում է, ուրեմն հնարավոր է ձեր օրգանիզմը բուժել լրիվ ամբողջովին։ Հասկանալի է, որտեվ եթե ձեր խնդիրը լիներ անբուժելի, այդ դիպրոսպանը չէր կարող մաքրել ձեր վերքերը լրիվ։ Մեկ էլ մի հարց, դեմքի վրա էլ ունեք վերքեր։ Այո։ Դրա համար չեք սափրվում։ Այո։ Լավ, հասկանալիա։ Իմացեք, քանի որ հորմոնալ պրեպարատը սրսկելով մաքրվում է ձեր վերքեր, ուրեմն ձեր խնդիրը կարելի է լուծել, կարելի է բուժել։ Հասկանալիա, ես կտամ իմ այցեքարտը, կգաք Նվերանի բժշկական կենտրոն, այդ հարցը կլուծենք։ Միանշանակ կլուծվի։ Հա, բայց ես նրանց դա կլուծվի, բայց ընտանիքը ինչքան է որ լավատեսություն ունի, մի շատ հետաքրքիր նոր հոգեբանական խնդիր ունեք։ Ձեր շփումը կողքից շատ գեղեցիկ է։ Ձեր հայացքների փոխանակումը, ձեր ռոմանտիզմը, բայց մի հատ խնդիր կա, որ օրինակ մենք լսեցինք, նույնիսկ քննարկեցինք, մեր բախտը էլի չբերեց։ Մի հատ ինձ կասեք, այդ բախտը ո՞րն է։ Եվ որտեղ այն չի բերում, հա՞։ Շոշափելի չէ։ Այսինքն, եկեք այ այդ անտեսանելին, անշոշափելին դնենք մի կողմ, որովհետև ձեր կինն էլ դուք էլ կյանքի արդեն այս բովով անցնելուց հաստատ կասեք, որ ձեր աշխատասիրությունը, ձեր նվիրվածությունը, ձեր հոգատարությունը միմյանց հանդեպ, լավատեսությունը միայն դա կարող է առաջ տանել եւ կերտել ձեր ընտանիքի բախտն ու ճակատագիրը։ Ոչ թե բախտը չբերեց, ձեր առողջական խնդիրը կվստահենք բժիշկներին, բայց այ ընտանիքում չեղած հոգեբանական մաս, այսինքն դուք չունեք հոգեբանական խնդիր, բայց մտածելակերպի մեջ մի նուր փողին դա պետք է շտկել, որովհետև ինչքան էլ օգնություն ստանաք, բայց չհավատաք ձեզ, այդ օգնությունը կդառնա շատ կարճ ժամկետ։ Ռուբեն, քանի որ խոս գնաց այն աշխատավայրից, որտեղ դուք աշխատել եք եւ դա է կամուրջը եղել ձեր միջև, իսկ ավելի կոնկրետ տնորենները, որոնցից մեկը նաեւ ձեր քավորն է։ Այո։ Կնքահայրն է եղել։ Այո։ Նրա հետ եւս զրուցեցինք հասկանալու համար ձեր ընտանիքի իրավիճակը։ Արգամ Մարտիրոսյանը կիսաբաց լուսամուտներին ահա թե ինչ ասաց։
Ռուբեն շատ հին աշխատող է, Ռուբենը 99-ից մինչև 2008-ը աշխատել ենք։ Այդ առաջ ճապավենով ենք, չէ՞ նկարվում։ Իսկ հիմա այդ ֆլեշկայա բանը ոչ մեկ նկար չի անում։ Որ թվայնացավ, էլ ոչ մի բան չի ղրել, ֆոտոները փակեց։ Շատ բարի մարդ է Ռուբենը։ Շատ չեր խմում, երկու բաժակ, մի բաժակ շատ-շատ խմեր։ Զարթնում էր գիշերը ու այնտեղ բաներ էր անում, որ նորմալ մարդը չեր անում ու առոտը ոչ մի բան չեր հիշում, այդ անելուց հետո հանգիստ քնում էր։ Դա ինքը մանկամիտ է միանշանակ, բայց իրանից կյանքում ոչ մեկը ոչ մի անգամ նեղացած, ոչ մեկին ոչ մի վատ բան կյանքում առած չի։ Ինքը շելոք միամիտ ենք տղայել, մի քիչ թե զարգացած տղայա։ Ուշ էր ընկալում, բայց ընկալած եթե ընկալում էր, միանշանակ անում էր։ Դուք ժպտացիք, երբ որ նրա անունը տվեցի։ Հիմա շատ լրջորեն վերաբերվեցիք այն ինֆորմացիային, որը տվել էր։ Ինչ է նշանակում գիշերը դուք տարօրինակ բաներ եք անում, որոնց մասին չեք հիշում առավոտյան։ Ասենք ժամանակի ընթացքում ես առողջական խնդիր էլի ունեցել եմ։ Ուղղակի այսօրվա դրությամբ Փառք Աստծո այդ խնդիրը արդեն չեմ նկատում մոտ։ Ինչի մասն է Ռուբեն խոսքը։ Ասենք վատանալու պահերով էլի։ Որ ալկոհոլ, Ռուբեն։ Չէ, ալկոգոլային չէ։ Հետազոտության գնացել եք, գիտեք ինչի պատճառով էր այդ տարօրինակությունները ձեզ մոտ լինում գիշերը, որոնց մասին չէիք հիշում։ Չէ, հետազոտության, ասենք, եղել է, որ հետազոտության գնացել եմ, բայց այտենց լուրջ չեմ վերաբերվել։ Աննա, ինչ տարօրինակությունների մասն է խոսքը։ 7 տարվամեջ ոչ մի բան չեմ նկատել, ընդհանրապես այտենց տարօրինակություններ, որ ինքը ինչ-որ մի բան անի, առավոտ չի հիշի։ Просто շատ քնկոտ է, արդեն որ ժամը 12-ը 1 է գա։ Դե այդ քնկոտությունն է պատճառը, որ ինքը չի աշխատում, ոչ թե псորիազը, այս ես սպասում էի զարգանալ մի քիչ խոսակցությունը նոր ասել։ Ենթադրենք մարդը ուներ խնդիր, տարօրինակություններ, չնայած կինը հիացած եմ ձեր կերպարով, բավականին խորքային կին եք։ Ռուբեն, փորձեցին ձեզ օգնել այդ հատվածում։ Ձեր կողքն են եղել։ Ովքեր ովքեր արտահայտվում էին։ Ինչի հարցրեցի հատուկ ովքեր հարցը տվեցի, որովհետև ձեր քաղավորը բավականին լուրջ բիզնեսմեն է։ Այո։ Փոքր գործերի տեր չէ, այսպես ասեմ, եւ ձեզ հնարավորություն ուներ աշխատանքով ապահովելու։ Չէ, գիտեք ոնց ասենք, նույն կարգավիճակն էլ ինքը սննդամթերքի գործով աշխատում։ Իսկ ասենք սննդամթերքի կարգավիճակով ես ինքս եմ ամանչը, որ գնամ իր մոտ դիմեմ աշխատանքի։ Ոչ միայն սննդամթերք, ինչու՞ տնտեսական ապրանքներ ինչ եք օրինակ վերում։ Տնտեսական ապրանքներով, բանա, ես անկեղծասար չեմ իմանում, որ ինքը… Ես ձեզ տեղեկացրեցի դրա մասին։ Խնդիրը դա է, Ռուբեն ջան, այս ֆսորիազը կարծես պատճառ է, որ չաշխատես։ Չէ, արի այդ մեջդ ման, արի թե ինչի՞ չկա ձգտում աշխատելու։ Ինձ ավելի շատ զարմացնում է Աննայի դիրքորոշումը, որ Աննան անընդհատ, այսպես հենց մենք որոշակի սրության հարցեր ենք տալիս, անպայման սենց թաթիկներով փակում է Ռուբենին ու այն ամենը ինչ որ սենց լավ ծավալ ամբողջ բերը իր վրա, ինչի։ Իր ամուսնու հավատարիմ կինն է եւ անքան բերանը չի ուզում այն ինչ որ է, որ չասի այն ինչ որ մեր համար չի։ Ինչ որ ծածկվելա, ինչ որ փշոտ մասերը պետք է մի բան ասվի։ Կամ արվի։ Ոչ միայն ասվի, քաղաքի ընտրում էիք, արդեն ուներ այդ գործերը։ Չէ, այն ժամանակ ասենք միայն ֆոտոյում ծանոթացա, ասենք ուրիշ աշխատանքներ չի արել, իսկ դուք զարմացած չեք, որ ձեր մասին դա ասում են։ Եթե զարմացած չեք, ուրեմն համաձայն եք, մեզ օգնեք ձեզ հասկանալ, այդտեղից կգա մեր օգնելը։ Ես ուզում եմ համենայն դեպս մի արտահայտություն ցիտել։ Ռուբեն, դուք լսեցիք մանկամիտ է արտահայտությունը ձեր մասին։ Մանկամիտը ասեմ ինչի, որովհետև ասենք ես շփումի ընթացքում ցկտում եմ ավելի հանգիստ ձևով, էլի ոնց որ ավելի ամիջական եք։ Իհարկե, Աննա, խնդրեմ։ Մանկամիտը գիտեք ոնց է ասված, ինքը որ հազնիվա, հանգիստ ասուս է, այս դարում մետա, որ մի քիչ-քիչ ես խոսում, մի քիչ-քիչ ես շփվում մարդկանց հետ, քեզի հիմա այսինքն նկատի ունեք, որ նա պարզապես տաղավարում չի ու քչա խոսը ու փաթախոսը դարձել։ Ես իրականությունն եմ ասում։ Իրականում ինքը այսպեսին է։ Համաչկոտ է ինքը, նեղվող է, քաշվող է։ Ումից է համաչում, ձեզանից թե ինձանից։ Ինձ չէ, ես 7 տարվա կինն եմ, ես ինչի՞ համաչի։
Կարծում եք Աննան կընտրեր մանկամիտ տղամարդի շանքը։ Չեմ կարծում եւ բացարձակ մանկամտության մասին չէ խոսքը։ Գուցե եւ պարզապես շատ է վստահում, բայց համենայն դեպս Քավորը որպեսի նման արտահայտություն իր սանիկի հանդեպ թույլ տա, լուրջ պատճառներ ու հիմքեր պիտի լինեն։ Դե մի գուցե չի ուզում ուղակի հարազատ բարեկամի բերի աշխատանքի դաշ, դրա համար նման ձևով ուղակի թողած ինձ համար Քավորի նման կարծիքը շատ ավելի վատ տպավորություն թողեց, եթե նույնիսկ Ռուբենը այդպիսին էր, որովհետև մենք բոլոր դեպքերում հայ ազգի ներկայացուցիչ ենք, իսկ մեր այս կուր վիճակը իրար օգնելու պետքա լինի, պարտադիր չի ձեզ աշխատանքի ընդունեն։ Պարտադիր է, որ լուծենք ձեր խնդիրները, Ռուբեն։ Ես կարծում եմ, որ լուրջ որևէ ոչ խնդիր կա, ոչ էլ առողջական հատկապես Ռուբենի մոտ։ Ձեր երեխայի հետ կապված ինչ որ առողջական խնդիրն է ձեր մեջ բարդույթ առաջացրել ու դուք չեք կարողանում դա հաղթահարել։ Ռուբեն, եկեք մի հատ մի բան ասեմ, ես չգիտեմ, կարելի է որ Ռուբենը նորից մտնի տաղավար, բայց ուզում եմ որ մտնեք ավելի վստահ, այն որ ասում եք չեմ նկատում առողջական բաները իմ մոտ, այ որ Եվ բան մի նկատեք, հա, ձեզ պահեք ավելի հիմա վստահ, ձեզ պահեք այնպես, ինչպես դուք կլինեիք հաջողակ, պատկերացրեք, որ դուք ամենահաջողակ, ամենահարուստ, ամենալավ տղամարդն եք, որ ձեզ բոլորը նայում են եւ նախանձում են, խնդրում եմ, էլ մի հատ վեր կացեք ու վստահ մտեք տաղավար, փոխեք ձեր քայլվածքը, որը որ իմ դուրը բացարձակապես չեկավ, ու այդ քայլերով մտեք, խնդրում եմ, տաղավար։ Ռուբեն, մտեք ուղակի այդ կերպարի մեջ։ Հավանեցիք տիկին Մարգարիտա։ Շատ, շատ, ու ոչ միայն հավանեցի, այլ վստահ եմ, որ այսուհետ Ռուբենը երբևէ չի մոռանա եւ կհետեւի իր քայլվածքին, ու ոչ միայն քայլվածքին, այլ ամ վստահությանը, որը ձեր մոտ հիմա ծնվեց ու դրանից հետո ձեր մոտ որևէ բարդույթ չի լինի, աշխատանքի էլ կընդունվեք, դա խնդիր չի, պսորիազը, ես ձեզ ասեմ, ես շատ մարդկանց եմ ճանաչում, ովքեր ունեն ձեր մոտ ավելի շատ այդ ինչ-որ ճնշվածությունն է, բայց պատկերացրեք, որ դուք պիտի լինեք շատ բարձր տրամադրությամբ, ուրախ, որպեսզի ձեր խնդիրները ավելի թեթևանան։ Տիկին Մարգարիտա, ինչքանով է հնարավոր, առհասարակ, հարգելի փորձագետներ, հնարավորին ես ուրախ եւ ժպտերես լինել, երբ որ դու օրինակ առողջական խնդիրներ ունեցող երեխային բուժօգնություն ապահովելու համար, ինչպես նրանք նախնական զրույցում էին պնդում, վաճառել են բնակարանը, սակայն մենք գիտենք, որ մինչև 7 տարեկան երեխաների բուժօգնությունը Հայաստանի Հանրապետությունում անվճար է, ինձ դեռ խնդրում եմ ասեք այդ որտեղ եւ ում եք վճարել, եւ ինչ պատճառներով վաճառեցիք բնակարանը ու տեղից տեղ տեղափոխվեցիք այնտեղ, ո՞նց ստացվեց դա։ Մենք բժիշկին ընդհանրապես գումար չենք տվել, ինքը շատ շատ յուրահատուկ է մեզի վերաբերվել, թե իմ պահվածքից, թե իմ բնավորությունից, ինքը լրիվ առանձնահատուկ է մեզ վերաբերվել, մենք շատ գոհ ենք իրանից, շատ շատ ընդհանրապես գումար, դաժե որ ես անուն եմ տվել գումարի, ինքը շատ քիչ ջղայնացել է իմ վրա։ Ինչի համար է բնակարանը վաճառվել։ Ես չաշխատելու, Ռուբենը չաշխատելու, երկու վիրահատություն, երկրորդ արդեն վիրահատությունով ես արդեն էլի հղի էի։ Բայց ասացիք անվճար է եղել վիրահատությունները։ Հա, դե ծախսերի գումարների պատճառով գումարներ ոչ ես եմ աշխատել։ Անվճար է եղել բուժօգնությունը, վիրահատությունը։ Վիրահատությունը անվճար է եղել։ Բուժօգնություն չկա Հայաստանում։ Անվճար է եղել վիրահատությունը։ Անվճար բուժօգնությունը դա ուղղորդվում է շատ թանկարժեք դեղերով։ Շատ լավ։ Ու դա երբեք ուրիշ ձև չի եղել Հայաստանում, այդ հեքիաթները։ Չէ, երեխաների համար, բժիշկին ես ասում եմ։ Դա երեխաների համար, ժողովուրդ։ Դրա համար բարձրաբանել, եթե կարելի է մի բան ասել, ցույց տվեք ինձ մի երեխայի անվճար բուժում աստան։ Հա, նախ երեխայի հարցով, որ ասենք Արիան հետ կապված բժշկությանը Արիուն էր անհրաժեշտ, որ օպերացիան անցկացնել, պլազմա, այո, իմ Արիունը, քանի որ ասենք խնդիր ուներ, ես իմ Արիունը չէի կարող հանձնել։ Ռուբեն, Արիան համար արդյոք բնակարան են վաճառում։ Չէ, ես չեմ ասում հենց Արիան համար։ Ես տեսեք, ես համադրում եմ ձեզ հետ նախնական ինֆորմացիան ձեր ասած եւ հենց հիմա ձեր պնդումները։ Ուրեմն այլ պատճառով է տունը վաճառվել։ Գումար բժիշկին ընդհանրապես չենք տվել, բայց դուք լավ գիտեք, հիմա Հայաստանում հիվանդանոցում պարկերը ինչ ծախսեր են։ Մեկ անգամ չենք պարկե, երկու չենք պարկե, 10 օր չենք պարկե։
շատ երկար ենք մարգել, անընդհատ գնացել ենք հիվանդանոց, հիվանդանոց գնալ է, ծախսը, իր այդ խնամքը, աղիքը կողքից հանած է։ Նույն այդ հարազատությունը, որոնցից ոմանք նաև գործարար են, որևէ մեկը ձեզ օգնություն։ Ոչ։ Որևէ մեկի վրա հույս չեք դրել։ Ոչ մեկի վրա։ Լավ, հիմա որտեղ եք ապրում, դուք ուր հանդևանեցիք։ Հիմա Արբերտի ամառանոցներում, մեր բնակարանն եմ։ Մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կվերադառնանք տաղավար ուղևորվելու համար հենց Խարբեր, պայմաններին ծանոթանալու այս ընտանիքի և հասկանալու, թե ինչպիսին կարող է լինել այդտեղից դուրս գալու տարբերակը։ Իսպիրովների ընտանիքում ամեն ինչ տեղի է ունենում միակ ընթարթում։ Եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ռուբեն Իսպիրովը կնոջ Աննայի և երկու մանկահասակ երեխաների հետ ապրում է սոցիալական ծանր պայմաններում։ Երեխաներից Սարգիսն ունի առողջական լուրջ խնդիրներ։ Ընտանիքի միակ աշխատող 33-ամյա Աննա Իսպիրովայի առողջական կտրուկ վատ տարածումը միակ ընթարթում նրա ընտանիքին զրկեց եկամտի մշտական և միակ աղբյուրից։ Այսօր երիտասարդ կինը հասել է հուսահատության վերջին աստիճանին և այլևս չգիտի ինչպես հոգալ ընտանիքի բոլոր հոգսերը։ Ինչ առողջական խնդիրներ ունի Աննայի 6-ամյա որդին և ինչու Ռուբենը ամուսնության առաջին իսկ ամսից ոչինչ չի արել ընտանիքի բարօրության համար, կիմանաք երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Միակ ընթարթում, մեր հաջորդ հյուրը չնայած ևս ունի առողջական խնդիրներ, բայց դրանք մի կողմ է դրել և ամբողջովին կենտրոնացել որդու և նրա ընտանիքի խնդիրները լուծելու վրա։ Դիմավորում ենք տիկին Մանուշակ Իսպիրովային։ Բարի երեկո տիկին Մանուշակ։ Ինչ խնդիրներ դուք ունեք առողջական, որոնք ստիպված եք եղել մի կողմ թողնել զբաղվելով տղայի ընտանիքի նրա խնդիրներով։ Ես էպիլեպսիա եւ հիվանդ եմ եղել։ Փոքրուց ես էպիլեպսիայի հիվանդություն եմ ունեցել մինչև հիմա։ Ես միշտ իմ տղու հետ եմ եղել։ Մինչև ամուսնանալը, ամուսնանալուց հետո էլի իմ տղուս հետ, իմ հարսի հետ եմ եղել։ Բայց ես դրանք ես մի կողմ եմ դնում, ինձ կարևորը իմ թոռներն է, իմ թոռները դենց տարաբում է, ես շատ վատ եմ զգում ինձ։ Որոնք են թոռների տարապանքի պատճառը, տիկին Մանուշակ։ Պատճառը էն որ երեխանոր փորիկը բռնում է ու վատ է զգում ինքեան, ես շատ վատ եմ զգում ինձ։ Հիմնականում Սարգիսի խնամքը նաև ձեր ուսերին է, ոչ միայն հայրիկի, որովհետև դուք եք։ Ես էլ եմ անում, իմ տղաս էլ է անում, ամեն ինչ միասին ենք անում մենք, եթե իմ տղաս չլինի, ես դժվարությամբ կարող եմ։ Դուք էլ աշխատունակ չեք։ Չէ, ես չեմ աշխատում, ես տունն եմ, երեխեքի հետ եմ միշտ, բայց ուղղակի իմ մոտս ինձ որ լինում է, որ պրիստուպսոր բռնում է, ես վադանում եմ, այդ է իմ բանը։ Հիվանդության բաժին։ Եվ ձեր կողքին երեթե պիտի մարդ լինի այդ ժամանակ։ Այո, եթե տղաս չլինի, եթե տղաս չլինի, ես կարող եմ ուշադրապին բանը գլուխս մի տեղ խփեմ, մի ուշիմ, դուք գիտեք էպիլեպսիայի ամեն ինչը։ Եվ Աննան երեխաներին ձեր հույսով է նաև թողնում, ճիշտ է տանը։ Հա, որովհետև մենք շատ համերաշխ ընտանիք ենք, ես էլ Աննան էլ, իրար հետ յոլա ենք գնում, մենք ամեն ինչի։ Ինձ թվում է Աննայի հետ հնարավոր չէ յոլա չգնալ։ Չէ, ինքը լավ աղջիկ է, շատ լավ աղջիկ է։ Ես ձեզ հետ համաձայն եմ, չնայած մի քանի տասնյակ րոպե եմ շփվել, բայց ես հետ համաձայն եմ նրա լավ աղջիկ լինելու։ Հա, ինքը լավն է, ես նրա, ես ցանկանում եմ ամեն մարդ այդպես հարց ունենա։ Ուզում եմ ասել, որ իմ հարսը ամեն ինչի ինձ առաջնորդում է, ասենք դա մի բան, որ ես ուզենամ, ինքը չի ասի, կամ ասեմ դա մի տեղ եմ ուզում գնալ, երեխեքի հետ ուզում եմ մի տեղ գնալ, նա անպայման աջակցեք ինձ։ Ես կուզեմ հիմա նույն ձեր աջակցությամբ ու հարցի տեղափոխվենք Խարբերտ, այն բնակարանային պայմաններ, որտեղ ապրում է այս ընտանիքը վերջին մի քանի ամիսներ, իսկ ավելի կոնկրետ 2015-ի դեկտեմբերից։ Ստեղ շատ խոնավաճ, ասած պայմանները նորմալ չեն երեխեքի համար, ընդհանրապես ամառն էլ է խոնավ լինում, շորերները խոնավանում, ամեն ձևի խոնավությունն է սաղ տան մեջ, միայն առավոտյանը ջուրը, գազ չունենք, տարածքում ընդհանրապես գազ չկա, մեր զարնա։ Դե այսօրվա դրությամբ, ասենք,
Այստեղ լավ շատ կին եմ փորձում սարքեմ երեխիքի, որ հարմարալ լինի էլի խաղալու։ Ավազ լցնում քարնել վրան շարելով։ Այտենց ցեմենտի հնարավորություն չկա էլի, որ ես ուղղադրությամբ ցեմենտ առնեմ, ցեմենտով սարքեմ։ Մենք ունենք ձեզ համար նոր տեսանյութեր, որոնք հասանելի են Միմիայի YouTube-ի մեր պաշտոնական ալիքում։ Ուզում եք տեսնել, սեղմեք հենց այստեղ։ Պաշտոնեն տանը աշխատանք անում եք, այն էլ ծանը շինարարական։ Ինչից խուսափում էիք փոշուտ։ Ինքը ասենք չի ասի ինքը ծանը շինարարական է, քանի որ լապատկայով ավազ լցնելը ու փոքրիկ կտոր քարերը դա չի համարի ինքը ֆիզիկական ծանր աշխատանք։ Այսինքն կարող եք նման տիպի աշխատանքներ անել։ Հա, այդ տիպի աշխատանքներ։ Բակերի բարեկարգում եւ հա, այդ տիպի աշխատանքներ, ասենք, ինքը եթե ֆիզիկականի հետ կապված չի, որովհետեւ ֆիզիկականից ես ինքս նեղվում եմ, էլի։ Ինչու եք նեղվում, կասեք։ Բացի այն, որ կարող եք երկարաթև ինչ որ հագուստ հագնել, շապիկ հագնել։ Բացի դրանից ես ասենք, եթե ինքը ծանր ապրանք եմ վերցնում կամ ինչ որ մի ծանր հա, ինչ որ ծանրություն եք վերցնում։ Ծանրություն եմ վերցնում, զգում եմ, որ թույլ եմ, չեմ կարող։ Ինչի մեջ եք ձեզ տեսնում, Ռուբեն ջան, որ աշխատանքների։ Հələ թվարկեք, միգուցե մեր մտքով դա դեռ չի անցնում։ Դուք թվարկեք, հա, փորձենք հասկանալ։ Այսօրվա դրությամբ ասենք, թեկուս բանվորական աշխատանք լինի։ Այսինքն բանվորական համակարգի բանա ֆիզիկական աշխատանք։ Բանվորական մեկ, հետո ոչ ծանր ֆիզիկական աշխատանք։ Հա, ոչ ծանր ֆիզիկական։ Իսկ երեխայի հետ կապված կկարողանա ձեր մայրիկը խնամի երեխան, եթե դուք երկար ժամանակ բացակայեք։ Եթե այդ խնդիրը դուք կարգավորեք, ես անպայման խոստանում եմ Ռուբենի աշխատանքի հարցով կզբաղվեմ հատուկ նրա համար, որ այս տեսակ վորակով մարդը չլճանա, այլ ավելի օգուտ բերի մեր հասարակությանը։ Ուղղակի Ռուբենը դիպրեսիոն ինչ-որ վիճակում է գտնվում, այդ փսիորիազը առհասարակ նշանակություն չունի ու կտեսնենք, որ դա այդպես է։ Ուղղակի դուք ձեզ տրամադրել եք ու ինքները ձեզ չեք կարողանում գտնել։ Մի հատ գթեք ձեզ, իմ կարծիքով այդ քայլվածքը կպահպանեք եւ այսուհետ նման ձև կքայլեք։ Տիկին Մարգարիտա, գուցե եւ ձեր առաջարկը ուղղորդենք մեկ այլ առաջարկով եւս։ Եթե դուք կարողանում եք զբաղվել Ռուբենի աշխատանքը որոնելու հարցով, Լվերանի ֆիզիկական կենտրոնն էլ կզբաղվի երեխայի առողջության եւ Ռուբենի առողջության հարցով։ Ռուբեն, ես խոստանում եմ, երեխան կկարգավորվի։ Հասկանալի է, դու ամենաունևոր մարդն ես այսօր, որովհետև ունես հիանալի կին, ունես երկու զավակ, այսինքն առողջ ընտանիք, ապրես, մնում է աշխատես, ուրիշ բան կես պետք։ Տատիկը ինչ լավն է, տատիկը դրական, այստեղ միայն մնում է ամուսնու աշխատատեղը։ Ես իմ մի հարցը կիսատ մնաց, Ռուբեն, հարցը ձևափոխում եմ, բայց դուք լիարժեք պատասխանեք, Աննա չպատասխանեք, խնդրում եմ։ Ձեր տեսակը լավն է, բայց ուզում եմ Ռուբենից լսել։ Ռուբեն, իսկ որևէ աշխատատեղ ժողովրդական խոսք ասեմ, բստրել տանը, մտածել եք այդ մասին։ Անկեղծ ասած, փորձել եմ։ Ինչ, ի՞նչ եք փորձել։ Օրինակ չեմ իմանում, ասենք Երևացել է։ Հա, պահում եմ։ Պահում եմ։ Այդ մեկը պահում եմ։ Ինչ եք արել, ինչ եք փորձել։ Ասենք փորձել եմ խաղողի թարմաներ սարքել, բայց չի ստացվել ինձ մոտ։ Լավ, ձերքի աշխատանք նկատի ուներ Մարիամը, որը դուք կարող եք անել եւ ինչ որ միտեղ վաճառել օրինակ։ Ունեք նման ունակություններ։ Ես կցանկանայի ավելացնել, որ ψորիազը խոչընդոտ չի հանդիսանում ձեր անաշխատ ունակության։ Եթե դուք փնտրեք աշխատանք, դա ձեզ խնդիր չի առաջանա։ Եթե չլինի որոշակի քիմիական կամ փոշու ազդեցությունը ձեր մաշկի վրա, ուրիշ խնդիրներ չկա, քանի որ դուք ունեք հենաշարժական ապարատի հետ կապված խնդիրներ, որը լինում է նաև ψորիազի ժամանակ։ Եթե դուք փնտրեք աշխատանք, կգտնեք ու կարծում եմ ձեր ընտանիքում գլխավոր խնդիրը ձեր չաշխատելն է։ Եթե դուք աշխատեք եւ ձեր առողջական խնդիրները, այն հոգեկան ընկճված վիճակը, որ կա ձեզ մոտ, դրանք բոլորը աշանական լուծվելու են։ Աննայի ընտանիքը, Ռուբեն կներես, որ վերաձևակերպում եմ, իհարկե դա նաև քո ընտանիքն է, չի կարող շատ մեծ խնդիրներ ունենալ, նա կլուծի։ Պարզապես այս ընտանիքը ցանկություն ունի ավելի լավ ապրելու, իսկ մեր ուղղորդումը միայն դեպի լավներ, այսքանը։
Մերսի։ Եվ իմացեք, որ կյանքում ամեն լավ բան սկսվում է ձախողումներից։ Պարզապես մի ձախողում է տեղի ունեցել ձեր կյանքում, որը պիտի ձեզ ավելի ուժեղ դարձնի ու տանի առաջ։ Ուժեղ է, բայց հիշեք, որ յուրաքանչյուր էներգիա սպառվում է։ Պետք է օգնեք իրեն, որպես ինքը կարողանա դիմակայել։ Հոգիկ դաթար հիմա մեր եթերում, որից հետո հետ կգանք։ Ռուբեն Իսպիրովը կնոջ Աննայի եւ երկու մանկահասակ երեխաների հետ ապրում է սոցիալական ծանր պայմաններում։ Երեխաների ցարքիստն ունի առողջական լուրջ խնդիրներ։ Ընտանիքի միակ աշխատող 33-ամյա Աննա Իսպիրովայի առողջական կտրուկ վատ տարածումը միակ ընթարթում նրա ընտանիքին զրկեց եկամտի մշտական եւ միակ աղբյուրից։ Այսօր երիտասարդ կինը հասել է հուսահատության վերջին աստիճանին եւ այլևս չգիտի ինչպես հոգալ ընտանիքի բոլոր հոգսերը։ Ինչ առողջական խնդիրներ ունի Աննայի 6 միավորդին եւ ինչու Ռուբենը ամուսնության առաջին իսկ ամսից ոչինչ չի արել ընտանիքի բարօրության համար, կիմանաք երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Միակ ընթարթում ինչպես փոխվեց ամեն ինչ, նույնը մենք կարող ենք անել միասին։ Ընդամենը հենց հիմա։ Ակնթարթը իհարկե ձեր կտերի մոտավորապես 2 րոպե, եթե դուք այցելեք մեր պաշտոնական կայք երակի wfrf.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին, իսկ ավելին այն կլինի, եթե մենք միասին միանանք այն գործին, որպեսզի այս ընտանիքին, Աննային եւ Ռուբենին ավելի լավ պայմաններում հնարավորություն տանք դասի առաքելու իրենց զավակներին։ Իդեպ զավակների մասին, հենց հիմա եկեք դիտենք նրանց մասին պատմող մեր պատրաստած տեսանյութը։ խաղամ, ամալին գոնե խաղամ, մի քիչ էսան չոք տնակ սարքեմ, մի քիչ այսքան մեծանամ, որ դպրոց գնամ, ուզում եմ գնամ շովոլեմ, ինքը չգիտեմ քանի դասալ, ինքը ելևի 6 դաս, 7 դաս, 8 դասալ գնալու, իսկ ես 6։ Կրվում եմ մի քիչ, բայց նորից չի գիտեմ, նորից հաստվում ենք, ուզում եմ բոքսոր դառնալ։ Այս երկու հրաշքները, Սարգիսը եւ Ամալան, նաեւ այսօր մեր տաղավարում են, եկեք ջերմ ծափարություններով դիմավորենք դրանք։ Արի, չես ուզում? Թող մամայի մոտ գնա, ինչ գեղեցիկ երկար մազեր ունես, չեն կտրում քո մազերը, միշտ էսպես է, չի խոսում, բարև Սարգիս, բարև, լավ ես, լավ, կարող ենք մի երկու բառ խոսել իրեր հետ, վատ ես գում քեզ, փորիկը է ցավում, հա, շատ է ցավում, հա, արի քեզ շատ չզբաղեցնեմ, բոքսի վրա ես կենտրոնացել, բոքս ես ուզում պարապել, ինչի, ինչի բոքս ենց? Ուզում եմ դառնամ բոքսոր, որ խաղամ, բան անեմ։ Արտուր Աբրահամ, թե Վիգդար Չինյան։ Չգիտեմ։ Կարծում եմ Սարգիս, երրորդ անունը, որ դու կկարողանաս ավելացնել։ Ես գիտեմ, որ մի քիչ քեզ վատ է զգում հիմա, ու չեմ ուզում ավել քեզ անհանգստացնել։ Կարող եմ քեզ նվեր նվիրել։ Հա։ Թույլ տալիս ես։ Դու գնացիր այդտեղ ու հիմա թաքուն ինձ ես նայում, հա։ Կարո՞ղ դու ել ես ուզում նվեր։ Ուզում ես։ Դե արի։ Ինձ մե բոլոր ժամանակներում եւ բոլոր երեխաների դեմս մեզ եղել են մեծ կաշառակ երներ։ Այս մեքենաների հավաքածուն քեզ, իսկ սա պաղպաղակ պատրաստելու սարք է, ըստի էստեղ։ Թույլ տուր սա էլ քեզ տամ, գեղեցկուհի։ Սրան կարող են ավելանալ էլի ու շատ ավելի պետքական իրեր այս ընտանիքում, որոնք նրանց ավելի երջանիկ կդարձնեն։ Միմիայն ձեր օգնությամբ 060 50 33 17, սպասում ենք ձեր արձագանքներին, առողջ երջանիկ եղեք, հանդիպենք, ցտեսություն։
Ստեղ մեկ, այ այստեղ, եթե ուզում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որոնք մենք ձեզ համար ենք պատրաստել հատուկ YouTube-ի մեր ալիքում։